կա արդյոք հայկական մենաշնորհ եւ արդյոք եթե կա կարող են դա դիտարկել որպես հարաբերական կուսակցությանը Ակնհայտ է, որ այդ մենաշնորը կա եւ այդ մենաշնորը այսօր պատկանում է հանրապետական կուսակցությանը, որի արդյունքում ձևախեղված է սահմանադրական բոլոր ինստիտուտները. Պարլամենտը, նախագահի, կառավարության ինստիտուտը եւ երբ այս բոլորը գտնվում են մեկ կուսակցության ձեռքում, ստացվում է, որ որոշումները անհրաժեշտ կայացվում են ոչ թե սահմանադրական այդ ինստիտուտներում, այլ մեկ կուսակցության գրասենյակում։ Ինչտեղ ձևախեղում է բնականաբար ոչ քաղաքական համակարգը եւ գերանձնավորված, գերկենտրոնացված այս համակարգի հիմնական պատճառներից մեկը այսօրվա սահմանադրական կարգավորումներն են, որոնք որևէ ձևով հնարավորություն չեն տալիս, որպեսզի այլընտրանքային համակարգ ձևավորվի, այլ կերպ ասած, որևէ քաղաքական ուժ կամ ուժերի միավորում, անկամ եթե օրինական ու 65% համամասնական հրակարգով ձայն վերցնեմ, եւ ունեն նրանք 51% ձայն պարլամենտում չի կարողանում ունենալ։ Դու այսպես շարունակ, այսինքն խնդիրներն այնքան շատ են եւ այնքան հրատապ է, որ մենք հիմնարար փոփոխություն պետք է իրականացնենք մայր օրենքում, որպեսզի կարողանանք նաև իրականությունը պատասխանեցնել դրան։ Սա ընդհանրում պահանջումը պնդում է, որ մենք պետք է միանշանակ սահմանադրական փոփոխություններ իրականացնենք այդ առումով։ Պարոն Մոսյանը վերադառնալով Սերժ Սարգսյանի ելույթին համագումարին ոչ նաև այդտեղ էլ ինքը հանրադարձավ հանրապետականի դերին եւ նշանակության ըստայության ակնարկելով հենց այդ մենաշնորի մասին, ուզենամ ընդհանուր առմամբ ձեր գնահատականը թե ելույթին, թե նաև այդ հատվածին։ Ինչպես որ տնտեսության մեջ պետք է իրականացնել հակամենաշնորային քաղաքականություն, նույնպես նաև քաղաքականության մեջ։ Դրա գործիքները տվել է աշխարհը։ Այդ գործիքներից կարևորագույնը լինել վճռական, լինել կոնկրետ գաղափարների շուրջ համախմբող ուժերի ամբողջություն, որպեսզի կարողանաս կոտրես, ճարտես քաղաքական մենաշնորը եւ երկրում հաստատես ժողովրդավարության հիմնական կանոնը։ Իմ համար պարզապես ընդունելի եւ ընկալելի չի այն պնդումը, թե հանրապետականը ամենալավն է այսօր եւ միայն ինքն է կարողանում իրականացնել, իրենցից լավը չկա։ Այս կերս թեզը, որ առաջ է քաշում եւ իրականության չհամապատասխանող թեզը, ցույց է տալիս, որ հենց հանրապետականի մեջ է խնդիրը։ Այսինքն հանրապետականը ինքը լինելով թույլ երկրի զարգացումն ապահովելու հարցում փորձում է նախահարցակ լինել, ի սկզբանե պնդելով, թե իրենից լավը չկա։ Երբ ես կարծում եմ, սա մարտահրավեր է հենց նույն քաղաքական դաշտին, քաղաքական ուժերին, որպեսզի համախմբեն կոնկրետ գաղափարների շուրջ եւ հասնեն այն բանին, որ ցույց տան, որ հանրապետականից լավը կա եւ ընդհանրապես լավից լավը միշտ կա։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե դիտարկենք նրա ելույթը առանձին դետալների վրա, եթե չկենտրոնանանք։ Ես կարծում եմ, որ այդ ելույթը ուղղված էր հանրապետական կուսակցությանը, ավելորդ որևէ ցանկություն չունեմ իրենց ներկուսակցական խնդիրների մասին խոսելու, դա իրենց կուսակցության հարցն է, առավել ևս որ Գոշի բնակչից սկսած մինչև Երևանի էլիտար շինարարության ոլորտում հանրապետականների գերիշխանություն կա եւ հիմա եթե ուզում են ավելի մեծացնեն հանրապետականի թիվը կամ կազմը կամ ներգրավվածություն, նշանակում է մենք ընդհանրապես գնում ենք միակուսակցական վերջնական համակարգի, ինչը ընդունելի չէ։